Մինսկի խմբի լուծարումը դա սարերի հետևում չի, որի մասին գիտենք նա վարչապետը ոչ միայն ակնարկել է, այլ միակամ նույնիսկ Բայց Հայաստանը ուրիշ բան է առաջարկում, ասում է բերեք, անենք միաժամանակ։ Մենք գիտենք ինչ է ասում եւ ակնարկը գիտենք հայկական կողմից։ Մինսկի խումբը եւ տեքստը։ Տրամաբանական բան է ասում հայկական կողմը, ուր է որ չասեր նման բան։ Եվ այստեղ նաև ակտիվացել է ոչ միայն նաև ձեր մեջ բերածը, ակտիվացել է նաև 300,000 ադրբեջանցի այսպես կոչված փախստականների վերադարձի հարցը։ Ընդ որում շատ բարձր մակարդակով է դա, ու ընդ որում այդ հարցը արդեն այնքան են իրենք լեգիտիմացնում, միջազգայնացնում, ու առավել ևս, երբ որ հայկական դիվանագիտությունն այս հարցում ինչ որտեղ կաղում է, մեղմ ասած կաղում է, որտեղ մենք չենք խոսում Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ, չենք խոսում Շահումյան, Նախիջևան, 120,000 էթնիկ արցախահայերի մասին, ստացվում է, որ մենք խոսելու փոխարեն Ադրբեջանն են մի նարատիվ առաջ տանում, որը այս պահին, նորից եմ կրկնում, միջազգայնացնում է ու պահանջի տեսքով է ներկայացնում։